GMG Media Group-ը Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարարության հետ համատեղ կազմակերպել էր հայ-ֆրանսիական գործարար համաժողով։ Ասեմ, որ Ֆրանսիան հանդիսանում է մեր կարևորագույն առևտրատնտեսական գործընկեր երկիրը և մենք շատ կարևորում ենք հարաբերությունները Ֆրանսիայի հետ։ Գործարար համաժողովին մասնակցելու համար Ֆրանսիայից Հայաստան էին ժամանել Ֆրանսիա-հայկական առևտրաարդյունաբերական պալատի անդամներ, ինչպես նաև 20-ից ավելի ֆրանսիացի գործարարներ։ Messieurs, dames, de vous Ես մեծ ուշադրությամբ լսեցի ձեր զեկույցը, ձեր խոսքը, պարոն նախարար։ Շատ շնորհակալություն նախ եւ առաջ այն ընդունելության համար, որ մեզ տրամադրվել է, շատ մեծ ընդունելություն էր դա։ Գործարար համաժողովի բացումը արեց էկոնոմիկայի նախարար Տիգրան Դավթյանը։ Տիգրան Դավթյանը նշեց, որ հայ-ֆրանսիական հարաբերությունները սերտ են նաև բիզնես ոլորտում։ Ֆրանսիացի գործարարները գալով Հայաստան նպատակ ունեին ծանոթանալու Հայաստանի ներկայիս տնտեսական վիճակին, ինչպես նաև հնարավորության դեպքում համագործակցել հայ գործարարների հետ։ Ծրագրին մասնակցում էին նաև տեղական ընկերություններ։